եմ ասում։ Հիմա իրենք տարիներ անց երկուսով այդ մաֆիայի ներկայացուցիչները իրար մեղադրում են, ասում են ոնց տվիր իշխանությունը, էնի բա չէ, ես չտվի, դու էիր, բա դու էիր իմ դեմ պայքարում եւ այլն։ Ու իրենց քննարկման էությունը ոչ թե այն է, որ օրինակ, չգիտեմ, ես չեմ կրակել ժողովրդի վրա, որովհետեւ ժողովրդի վրա կրակելը սխալ էր, այլ մեկը ասում է, բան, այ գործընկեր Քոչարյանը Սերժին, էլի, ասում է, ես իրան ասում էի ախր, որ բանը ձեռից գնում է ամեն ինչ, էլի, նկատի ուներ մի բան արա։ Այդ մի բանը բնականաբար Քոչարյանը երբ որ մի բան անում է, հիմնականում 10 հոգի մահանում է Երևանի կենտրոնում, կամ ասենք Առագաստ սրճարանի զուգահանում է դաշնակցական մահանում։ Իսկ Սերժ Սարգսյանը ոչ թե ասում է, օրինակ, ես ուժ չկիրառեցի, որովհետև դա սխալ է, այլ ասում է, դե ես մտածեցի, որ ուժ կիրառեմ, մարդկանց թիվը կավելանա։ Հասկանում եք, այս մարդկանց մտածողության ծիրը ինչի մասին է, այսինքն իրանք իրար մեղադրում են ըստ էության նրա մեջ, որ ժողովրդի հանդեպ բռնի ուժ չեն կիրառել։ Ձեզ էլ են մեղադրում հիմա բռնի ուժ կիրառելու համար կառավարության։